Սայլա շատ բավականին հաճախ հանդիպող խնդիր եւ կարելի ասել, որ դեպքերի ճնշող մեծամասնությունը պատճառը կայանում է ֆիմոզի կամ կարճսանձիկի մեջ։ Ես մեկ անգամ եւս անդրադարձ անեմ նկարների տեսքով, որտեղ ես հասկացա, որ դա ձեր մոտ ավելի լավ տպավորություն է թողնում եւ դուք ավելի բազիսային գիտելիքներ եք ստանում, նոր հետո շարունակ։ Դուք այստեղ տեսնում եք ֆիմոզի իրավիճակ, հա՞, տեսեք այս նկարը, սա մի քիչ ներքև աստիճաններն է ցույց տալիս ֆիմոզի, առաջին, երկրորդ, երրորդ, չորրորդ, եւ կուզենամ կարճ սանձիկի հետ կապված մի փոքր ցույց տամ ձեզ, տեսեք, սա կարճ սանձիկն է, դուք տեսնում եք ինքը բավականին այսպես ձգում է ներքև եւ առաջացնում է սովորաբար ցավի զգացողություն։ Այսպիսով, այս իրավիճակների պատճառով ֆիմոզ կամ կարճ սանձիկ առանց պահպանակ հարաբերությունները դառնում են խնդիր։ Միթե գուցե սա դրական նշանակություն ունի, եթե մարդը զուտ սրա պատճառով չի ունենում առանց պահպանակ հարաբերություններ եւ իր բոլոր հարաբերությունները պահպանակով է, գուցե ինչ որտեղ լավ է պաշտպանում իրեն սեռաբարակներից, սա կես կատա կես լուրջ, իրականում նմանատիպ իրավիճակները բժշկական մոտեցում են պահանջում։ Սովորաբար այդպիսի մարդիկ, որ իրանք նաեւ իրենց բնույթով են զգուշավոր, ավելի գրագետ են մոտիկանում սեռական հարցերին, այո, իրենք միշտ պահպանակով են դնում հարաբերությունը, երբ չեն կարողանում իրանք պատկերացնել առանց պահպանակ հարաբերությունը ինչ խնդիր կարող է առաջացնել։ Իրականում նմանատիպ դեպքերում առանց պահպանակ հարաբերությունը կարող է նպաստել նաև պարաֆիմոզի ձևավորմանը։ Պարաֆիմոզը գիտեք որն է, որ ինքը այսենց իրավիճակներում, որ ինքը դժվարությամբ է բացվում կամ չի բացվում, առանց պահպանակ հարաբերության ժամանակ մաշկը հետ է գնում ու էլ առաջ չի գալիս։ Այսպես ինքը կալցիոյի նման բռնում է, ես հեսա մի հատ նկար ձեզ ցույց տամ պարաֆիմոզ։ Տեսեք, հետ է գնացել մաշկը, այս մյուս նկարի մեջ, տեսեք, այսինքն պարաֆիմոզի դեպք։ Եթե ձեր մոտ էլ է նմանատիպ իրավիճակ ստեղծված, պետք է անպայման խորհրդակցել մասնագետի հետ, որոշել այդ խնդիրն ինչքանով է արդիական, եթե պահանջում է վիրահատական միջամտություն իդեմս սանձիկի հատում կամ թլպատում, ապա նախընտրելի է այդ գործողությունը իրականացնել, այնուհետ նոր մտնել առանց պահպանակ հարաբերությունների փուլի մեջ, այսպես ասված։